նախորդ սերիաներում։ Այդ սերը մտքիցդ հանի, ինքը քեզ տարապանքից բացի ոչինչ չի տալու։ Դա իմ համար իհարկե բացահայտում է ու շատ հաճելի բացահայտում։ Դու ոնց որ չես հասկանում, թե ես քեզ ինչ եմ ասում։ Գնաս որ 10 րոպե գործարանի դիմացն է։ Ուրեմն խմենք սիրո կենացը։ Սիրո կենացը։ Ես քո հետ գրած եմ գալի այն բանի վրա, որ եթե Էրիկանի մոտ մի ամիս ապրի, մենք վերջում ամուսնալ ենք։ Հա, ինչ ասում։ Ասեց 5 րոպեից հասնում ենք։ Հա, դիարի գնանք ափսեների մեջ դասավորենք ամեն ինչ, դնենք սեղանին, նստենք։ Հեչ համբերություն չունեք։ Դեռ շուտ է քսարի։ Գոնե աղցանները դնենք։ Արի մամ ջան, արի, թե չէ դես այնքան կասես։ Տղես ես ոնց է եղել, որ սենց բան ես արել։ Ծաղիկների հետ ես տապ ջան։ Հա։ Հա, չէ, ուղղակի ուզում էի մամային նվեր անել, դե Լիդիային էլ չէի կարող անտեսել։ Ճիշտ ես արել տղա ջան։ Ծաղիկ նվիրելու համար պատճառ պետք չի։ Էս ինչ անուշ հոտեր են, ինչ լավն է ամեն ինչ, էլի դիա։ Բա մամ ջան, ես ոտ տեղից բան կպատվիրեի։ Համով, ոնց եմ սովածացել։ Չեմ հասկանում ինչ եղավ, 10 րոպեի առաջ ասում են 5 րոպեից այդտեղ ենք լինելու։ Դե կգան էլի։ Յոպե, ձուկը օգնի դնենք սրա մեջ։ Այսպես դավաշով էլ դնենք երևի, հա։ Էրիկա, Ես ի վիճակի չեմ։ էլ մի սկսի։ Նայ ոնց են ձեռքերս դողում ավո։ Հասկանում եմ, որ հուզվում ես, բայց հուզվել պետք չի։ Հավատ ամեն ինչ լավ է լինելու։ Արի չգնանք, խնդրում եմ։ Հասել ենք դրան դիմաց, հետ գնանք։ Արի։ Ես չեմ կարող։ Լուրջ։ Ես պատրաստ չեմ։ Ոտքերս դողում են։ Ավո ներքուս զգում եմ, որ իմ ձեր տուն գալը սխալ է։ Մամայից խոստացել եմ։ Իմ փոխարեն։ Ես միշտ իմ փոխարեն եմ որոշումներ կայացնում ու իմ փոխարեն եմ խոստանում, բայց մամայից խոստացել եմ, որ ընկերուս հետ պիտի մեր տուն գամ։ Հիմա քանի որ դու ես իմ ընկերուհին, միասին գնում ենք։ Խնդրում եմ, արի հետ գնանք։ Էրիկա, հիմա ամուր բռնում ես ձեռքս։ Մի լարվի, գնացինք։ Ոտքերս դողում են, արի չգնանք։ Էրիկա, ինչից ես վախենում։ Մամատ գիտի, որ ես եմ քո ընկերուհին։ Հիմա կիմանա։ Իսկ եթե գնացինք։ Արի դու ներս մտի, ասա որ ես եմ։ Հասկանում ես ինչ ես խոսում։ Դու մեր տուն ես գալիս, ու իմ հետ, դու իմ հյուրն ես։ Ու մեր տանը ոչ ոք քեզ չի կարող ուրիշ ձև վերաբերվել։ Էրիկա, արի։ Սպասի։ Ես դու էր վերցրել, չէ՞։ Դե վերցրու ու գնացինք։ Մեր տանը մարդ չեն ուտում, չեն կծում ու չեն վախեցնում։ Սիրում եմ, որ դու ժպտում ես։ Հիմա ինչքան էլ փորձեմ, չեմ կարող ժպտալ։ Գնացինք։ Ինչ է, ինչի։ Ինչի չես հավանում։ Շոտլով տղա է։ Մամ, ոչինչ, որ Սմբատի կնոջ քրոջ տղան է։ Հա, հետո ինչ։
Մամ ջան, ես չեմ ուզում իմ երեխան տանջվի։ Դու ո՞նց ես կարծում, իմ երեխուն այդ ընտանիքում կընդունեն, հա? Կընդունեն, եթե իրականում այդ տղան սիրում է Էրիկային։ Ես իմ կյանքում շատ բան եմ տեսել, բայց իսկական սիրո դեմ ոչ ոք չի կարող կանգնել։ Ու եթե տղայի մայրը խելացի կին է, իր տղային չի կորցնի ու դեմ չի կանգնի։ Մամ, բայց ախր այդ տղային մի քանի րոպե բան եմ տեսել, բայց այն աչքերով որ ինքն էր Էրիկային նայում, Էրիկային բաց չի թողի, անհնար է։ Ես էլ հենց դրանից եմ վախենում։ Մամ, ես վախենում եմ, որ իմ սխալի պատճառով էլի իմ երեխան տանջվի։ Առանց հետ էլ շատ է տանջվել։ Գիտես ինչ ծանր տարավ Արմանի մահը։ Մամ, ապշած եմ։ Ոնց այդքան կարճ ժամանակահատվածում Արմանի մահվանից հետո Էրիկան կարողացավ ընդունել Արմանի մորքուրի տղային։ Գիտես ինչ եմ մտածում, ասում եմ, կարող է որ երեխուս համար դժվար էր, ծանր էր այդ տղան այդ ժամանակահատվածում ուշադիր էր Էրիկայիս հանդեպ։ Մամ չհասկացա ինչով գրավեց երեխուս սիրտը։ Լավ, դու ասա Ալինա ջան, ո՞նց ես։ Ով, ոնց պիտի լինեմ։ Ներվային, լարված։ Մի կողմից Էրիկաս, մյուս կողմից էլ Սմբատը, մամ։ Լաքի քո Սմբատը։ Էլի սկսեցիր, մամ։ Դու տենց էլ չհաշտվեցիր, չէ՞ Սմբատի հետ։ Որովհետև Սմբատը խարդախ մարդ է։ Չէ, մամ, տենց չի։ Սխալվում ես։ Վայ Աստված ջան, խելք բաժանողը ուր էր, որ քեզ մի քիչ խելք չտվեց։ Սաղ կյանքը քեզ սիրուհի պահեց, խաբեց, հիմա էլ ընկելա հետևիցդ, հա? Ինչի համար։ Մամ, բայց սերը հաղթեց չէ։ Սերը թե էգոն։ Բայց Սմբատը սիրում է ինձ։ Այդ Սմբատը իրենից բացի ոչ մեկին չի սիրում։ Այն ժամանակ որ ընտանիք ուներ, ոչ բաժանվում էր, ոչ էլ քեզ էր թողնում։ Ամբողջ ջահելությունդ սпасելով անցավ։ Հիմա հենց իմացավ հղի ես, կնոջը թողեց վազեց քո մոտ։ Գիտես ինչի համար։ Որ վաղը միսօրը այդ երեխան իրան մի բաժակ ջուր տա, պահող լինի իրան։ Հասկացար։ Ուրեմն ես իր համար ոչ մի բան, հա։ Եթե դու իր համար արժեք ունենայիր, 20 տարի քթիցդ բռնած չէր փռացնի քեզ։ Դու երեխու թողել ես, ընկել ես ում հետևից։ Ես ուզում եմ, որ իմ երեխան ընտանիք ունենա։ Մեկին ամեն ինչ տալիս ես, մեկին անգամ զրկում ես քեզնից։ Մամ, ես ինչ ես խոսում։ Ճիշտը։ Քո երեխու բախտի հետ ես խաղում։ Ինչա թե քո չծնված երեխան գլխին հեր ունենա։ Գրողին ալի դրա նման հերը։ Մամ, ես եկա։ Ապրիմ աղջիկը։ Սոված ես։ Դու գնա ձեռքերդ լվա, ես հիմա արագ սեղանը կդնեմ։ Օհո, որ սոված եմ։ Դե գնա բոլես։ Յա, այս էնջելները սովածանում են։ Պատկերացրու, որ հա։ Էսիննա։ Չէ, էկոնը չի, ասեցին Զինային են ուղարկել։ Սրան։ Էս անթև հրեշտակին։ Էս ով է ուղարկել։ Չգիտեմ։ Այ անջատված քեզ ծաղիկ են ուղարկել, դու չգիտես ով է։ Մամ, մեջը բացիկ կա։ Չէ, բալես, ոնց որ ոչ մի բան չկա։ Տնաս որտեղից են ուղարկել։ For your Emit։ Ես դու քեզ համար ծաղիկներ ես առաքել տվել։ Ինչ ծիծաղալու ես դու։ Մաշա։ Ինչ Մաշա։ Դու այնտեղ չես աշխատում։ Աշխատում եմ։ Բա որ այնտեղ ես աշխատում, ո՞նց չգիտես քեզով ծաղիկներ առաքել։ Զանգի հասցեով ճշտի, անջատված հրեշտակ։ Մեր մոտ ինֆորմացիան խիստ գաղտնի է։ Մամ, ես աղջիկդ լրիվ լունատիկ է։ Զանգի ասա քո համար ինչ գաղտնիք։ Քեզ համար հետաքրքիր չի ով այդ Ռոմեո։
Մամջան սրան ասա, որ մեր մոտ այդ շատ լուրջ ա դրված, ու եթե պատվիրատուն չի ուզում բացահայտվի, ոչ ոք ոչ մի բան չի ասի։ Հետո էլ ինձ հետաքրքիր չի ով այնց ուղարկել այս ծաղիկները։ Հասկացանք իրար։ Հետաքրքիր չի, որովհետև գիտես ով է։ Չգիտեմ։ Դու ես այ անթև անուղեղ հրեշտակ։ Դու քեզ ծաղիկ ես ինքդ ուղարկել, հիմա էլ ձևեր ես թափում։ Էս ի՞նչ է, իբրի ինչ։ Մամ, եթե ճաշը տաքա, ես գնամ ուտեմ։ Գնա կեր, գնա։ Ինչ ես կատաղել։ Էս ինչ ձև է։ Ինչ շնորհք է։ Հիմա մի խոսա, հա, մի խոսա։ Մար։ Ոնց կարա ավոն ընկերուհի ունենա։ Ախր ոնց։ Դիանա, Դիան։ Դու գիտեի, որ ավոն ընկերուհի ունի։ Ավոն ընկերուհի ունի։ Ես եմ քեզ հարցնում, ավոն ընկերուհի ունի։ Ես ինչ իմանամ։ Ոնց, այդքան մոտ ես Լիդիայի հետ չգիտես ունի թե չէ։ Մենք այդ մասին չենք խոսացել։ Լիդիան այդ մասին ինձ ոչ մի բան չի ասել։ Ուֆ, չնայած ինչ եմ քեզնից ուզում այ անջատված։ Նորմալ խոսի։ Գնա, հա։ Էս ինչ է կատարվում։ Էս ինչ է ձևդ, կարգի բեր քեզ աղջիկ ջան։ Մամ, սուս։ Մաշա տարիքից չեմ նայ կսատկացնեմ։ Ինձ հանգիստ թող, հանգիստ թող։ Բարև պապ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինձ թվում է ճանաչում եք իրար, բայց եւս մեկ անգամ ծանոթացնեմ։ Պապասը Էրիկան է պապ։ Ուրախ եմ։ Համեցեք։ Արի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Փոքր աղբերս է, գիտես արդեն։ Գիտեմ։ Բարով ես եկել մեր տուն։ Շնորհակալ եմ։ Լիդիան իմ պուճուրն է։ Նայ, հա, հիմա էլ է փոքր տեղ տնում։ Գնացինք, առաջ արի։ Ահոջան։ Մամջան, տուր ես կդնեմ սեղան։ Մամջան, մենք եկանք։ Ծանոթացի մամջան։ Էրիկան է։ Էս ձեզ։ Ես Էրիկային շատ լավ եմ ճանաչում։ Ես գիտեի ընկերուհուդ ես բերելու մեր տունավոր։ Չգիտեի, որ մեր Արմանին նախքին հարսնացուին ես բերել։ Մամ։ Պետք չէր նման չար կատակ անել։ Մամ։ Նման լուրջ բերի ես կատակներ չեմ անում։ Էրիկան իմ ընկերուհին է, ու իմ ապագա կինը։ Ես դա շատ լուրջ եմ ասում։ Էրիկան քեզ ծաղիկներ է բերել։ Էրիկա! Էրիկա! Էրիկա, սպասի։ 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 Էրիկա։ Ահա չեմ կարողանում շնչել։ Չեմ կարողանում շնչել։ Խնդրում եմ տարից ստեղից։ Խնդրում եմ։ Դե Էրիկա էլի։ Ինչ եք բոլորդ խոսքներդ մեկ արել, հա։ Նույն բանն եք ասում տարբեր կողմերից։ Ես ու Սմբատը 20 տարի է միասին ենք։ Ու Սմբատը իրոք 20 տարի է սիրում է ինձ, մամա։ Դու ուղղակի հարմար ես եղել իրեն։ Գիտես քո վատը որն է,
որ դու միշտ լսում ես այն, ինչ որ քեզ պետքա լսել, ու անում ես այն, ինչ որ պետքա անես, տեսնում ես այն, ինչ որ պետք է տեսնես։ Արի փակենք թեման, հա մամա։ Չէ, չենք փակելու։ Կյանքումդ գոնե մի անգամ բաց աչքերով նայի իրականությանը։ Հերիքա հովերով ու երազանքներով ապրես։ Այդ մարդը խլեց քո ամբողջ կյանքը, քո ջահելությունը։ Ամբողջ կյանքում սпасելով ապրեցիր, սпасելով։ Մամա, ես էլ չեմ ուզում ոչ մի բան լսել, չես հասկանում, արի չխոսենք, լավ։ Այդտենց փակիր աչքերդ, ջահելությունդ կորցրեցիր, իսկ այդ մարդը ամբողջ կյանքում իր ընտանիքի հետ ապրեց։ Մամ, մենք հիմա միասին ենք, չէ՞ ապրում։ Քո հետ ինչի համար ապրում։ Մտածի ինչի համար։ Մամ, ինչ ես ուզում ասես։ Որ ես այնքան վատն եմ, որ անհնար է Սմբատը ինձ սիրեր, հա։ Ու այնքան վատն եմ, որ ինձ ընդհանրապես հնարավոր չի, որ ոչ ոք սիրի, հա։ Երկուսից որ մեկն է, մամա։ Ալենա, ես վախենում եմ, որ դու այդպես կկորցնես աղջկադ։ Ես այդ Սմբատին երբեք էլ չեմ վստահել ու չեմ վստահում։ Մի մարդ, որ այդքան տարվա կնոջը շան ձակի պես դուրս շպրտեց, մի մարդ, որ քթիցդ բռնած այդքան տարի քեզ ֆռացրեց, այդ մարդը լավ մարդ չի կարող լինել։ Հարգանք չունի, սիրտ չունի, ինքը ոչ մեկին չի սիրում իրենից բացի, չես հասկանում։ Ինչ ես խոսում։ Հերվից հեշտ է չէ խոսել, քննադատել։ Հա։ Բայց դու ինչ գիտես։ Դու ոչ մի բան չգիտես։ Մամ, ես ու Սմբատը հիմա միասին ենք ապրում։ Ու գիտես ինչքան ուշադիր է Սմբատը իմ նկատմամբ։ Ուշադիր է, հա։ Եթե մի քիչ ինքը քեզ սիրեր, գոնե Էրիկայի հետ հարաբերությունները կլավացներ, քո հանգստության համար, քո խղճի համար։ Ես արդեն փոշմանում եմ, որ եկա, մամ։ Ուրիշ ժամանակ կասեի ինչ ուզում ես արա։ Չեմ կարող թույլ տալ, որ դու նորից մի 20 տարի կյանքդ տանուր տաս, ինչ որ մի անարժանի համար, ու դիմացը ոչինչ չստանաս։ Դու մենակ կորցնում ես աղջիկ ջան, չես տեսնում, չես լսում, չես գիտակցում, այ դա քո սխալը։ Մամա, վերջ, էլ չենք խոսում։ Ես քեզ թույլ չեմ տա, որ Էրիկայի կյանքն էլ խորտակես, թույլ չեմ տա։ Հա, իսկ ինչ պիտի անես։ Բոլորին կխառնեմ իրար, վերջ։ Ես չեմ թողնի, որ Էրիկայի կյանքն էլ խորտակես։ Հերիքա, քո կյանքը խորտակեցիր, հիմա էլ Էրիկայինն ես ուզում։ Վերջ, թույլ չեմ տա։ Մամ, հանկարծ չխառնվես, չհամարձակվես, մենք մեծ ու հասուն մարդիկ ենք։ Չի ուզում ինձ տեսնի, զանգի ասում եմ թող գա։ Ավելի քան 40 փաստաբան եւ աջակցող անձնակազմ, ավելի քան 100 տարվա իրավաբանների միասնական փորձառություն, բացառապես ավտոպատահարների եւ վնասվածքների գործերով։ Փայամ Շայանի իրավաբանական գրասենյակ, զանգահարեք։ God created woman, and to give her power, Brand Surgical Institute, we love to make you shine. Կալիֆորնիա Dental-ը տարբերվում է մատչելի գներով, ֆինանսավորման ճկուն համակարգով, ամենավերջին տեխնոլոգիաներով։ Ժամանակ մի կորցրեք, այցելեք հենց այսօր եւ վստահեք նրանց ձեր ատամների խնամքը։ Այդպիսով հմայիչ եւ լայն ժպիտը կդառնա ձեր կյանքի անբաժան ուղեկիցը։ Փոխվում են նաեւ սիրելի ակումբները, բայց սիրելի Ատմարցինը արևածաղիկը երբեք չի փոխվում։ Ատմարցինա, միշտ սիրելի, անփոխարինելի։ Լավ, վարդ հանգստացի, հա։ Արամ, դու գիտեիր։ Գիտեիր։ Ինչ գիտեի։ Որ Ավոն Էրիկայի հետ է։ Դրանն չտաս։ Իմ տան մեջ դրանն ես չլսեմ։ Ես ինչ բան, ախր ես ինչ դժբախտություն է, ինչ անեցքա։ Դու լացելով հարց չես լուծի։ Իմ քույրը գժանոցում է։ Մեր Արմանը դրա պատճառով մահացավ, դրա դուրս ընկած ընտանիքի պատճառով։ Ու հիմա իմ տղեն լավ, ախր ոնց կարող էր Ավոն այդքան անթասիբ լինի, ոնց։ Վերջ դուր, հա։ Ես թույլ չեմ տա, Արամ։ Ես թույլ չեմ տա, որ այդ լիրփը իմ երեխուն ինձանից խլի։ Այդ բացառվում է։
Այ հիմար բաներ ես ասում։ Եթե դու ստիպես աղոյի, ես նրան ճանաչում եմ։ Լրիվ հակառակը կանի։ Տղան չէր կարող նման բան անել։ Չէր կարող։ Ես ինչ վատ բան եղավ։ Ապշեխի սենց ստացվեց։ Սուսել ռոբո։ Տեղս չեմ գտնում։ Մարդ չգիտի առասարակ ինչ է։ Ուղղակի ովն ո մեղքս գալիս։ Ախր ավոն ինչ գործ ունի այդ աղջիկը, չգիտի ով է։ Ռուբեն, արի դու մի խառնվի ու սուս մնա, որովհետև բոլորը դաստավոր են դարձել դու պակաս։ Լիդիա, տեղդ կորցրել ես, գիտես ես վերջերս։ Ես քո մեծ քույրն եմ, Ռուբեն։ Որ մեծ քույրս ես չի նշանակում, որ ինչ ուզես կարաս ասես ու ես ձեն չպետք է անեմ։ Սուս մնա, էլի Ռուբեն, սուս մնա։ Տեսնենք ինչ ալինի։ Ինչ պետք է լինի։ Մաման լացում է, ավան նեղված գնաց։ Ու ոնց մտածում եմ մեզ լավ օրը չեն սպասվում։ Ես գնացի։ Ուր ես գնում։ Դուրս, մաքուրը շնչելու։ Չեմ ուզում մնամ ոչ ես լացել լսամ, ոչ էլ տեսնեմ։ Կթափեմ ես։ Կներես ինձ, Էրիկա, կներես ինձ։ Ես չեմ ուզում խոսել։ Ինձ նայ։ Խոսենք մի քիչ, գոնե տես կթեթևանես։ Ուզում էիր համոզվել ձերոնքից ոնց կտունել։ Ուզում էիր տեսնել։ Գոհ ես։ Քեզ լավ ես զգում։ Իհարկե չէ։ Ախր մաման ոնց կորար նազի բան թույլ տար իրան։ Ախր դու իմ հետ էիր էդ տուն մտել։ Ինչ կապ ունի։ Ինչ կապ ունի։ Դու հասկացար, որ այն ինչ մենք ուզում ենք չի լինելու։ Այն ինչ մենք զգում ենք սխալ է։ Այն ինչի միջով որ ուզում ենք անցնել հիմարություն է։ Այն որ ուզում եմ կողքիդ լինեմ, այն որ քեզ սիրում եմ, դա հիմարություն է։ Հա, սերի հիմարություն է։ Հիմարություն է մեր զգացմունքները։ Էրիկա, հիմարություն է զգացմունքները, ասա։ Անիմաստ է ամեն ինչ, ավո։ Մենք շատ մարդկանց պիտի ցավեցնենք, բայց շատ հարազատ մարդկանց վրայով պիտի անցնենք, ու ես չգիտեմ դրանից հետո տակը ինչ է մնալու։ Այդ հարազատ մարդիկ, ոնց որ մենք ենք իրենց հարգում, իրենք էլ պարտավոր են մեր կարծիքը հարգելու։ Հա, ես սենտիմենտալ չեմ սիրում տենց բաներ, առաջարկություն չեմ արել քեզ, հետևիցդ չեմ վազել, հետևիցդ չեմ ընկել, բայց նայել եմ աչքերիդ մեջ ոնց որ հիմա, բռնել եմ ձեռքերդ ոնց որ հիմա ու ասում եմ, սիրում եմ քեզ, ու չեմ կարող ապրել առանց քեզ։ Ինձ ուրիշ բան չի հետաքրքրում, Էրիկա։ Ես հիմա այդ վիճակի չեմ խոսելու։ Ինձ տուն տար։ Խնդրում եմ արի մի տեղ գնանք։ Եթե դու հենց հիմա ինձ տուն չտանես, ես ինքս տաքսիով կգնամ։ Կտանեմ, բայց չեմ ուզում այս վիճակով տուն գնաս։ Ես սենց թենենց այս վիճակով եմ տուն գնալու, ու իմ վիճակը չի փոխվելու։ Ես ամեն ինչ շատ սթափ դատում եմ, ու ամեն ինչ շատ լավ եմ հասկանում։ Գնանք։ Գնանք, խնդրում եմ։ Ռուբո։
Այս ինչ կա ստեղ։ Բան չէ, դուրս եմ եկել ծխեմ։ Ներսով կա։ Ոչ մեկ։ Եկել էի Մաշային տենա, այն էլ ստեղ չի։ Աչքից աչք ես, հա դրել Մաշայի վրա։ Հա, բա, սիրահարվել եմ։ Ես մի քանի օր չեմ տեսել, կարող է զանգես գա։ Կարող է։ Ռուբ հենց եկավ մաղարի չեմ անում։ Արի գիտես ոնց, դու ինձ մաղարի չարա, հեռու մնա ինձանից։ Նեղացած ես հլը։ Ուղղակի դու քեզ ընկերոջ նման չպահեցիր։ Ռուբո, ես չեմ ուզում դատվեմ։ Դու հարուստ հեր ունես, աղբերդ մեջքիդ կանգնած է։ Ոնց ուզում ա լինի քեզ կհանեն։ Բա ինձ, Ռուբո իմ տերն ով է։ Գիտես խնդիրը որն է։ Խնդիրը այն է, որ մենք հիմա չենք խոսում, թե ով ինչ ունի։ Մենք հիմա խոսում ենք նրա մասին, որ դու ընկեր չես։ Մաշ։ Արաս խմի, վերցրու։ Ավելի լավ է մեռնեմ։ Մեռնեմ ես ամեն ինչը չտեսնեմ։ Հիմար բաներ ես խոսում։ Խմի։ Ուրեմն իմ տղան, իմ ավոն դրան է արժանի։ Դե, չգիտեմ, սիրահարվել է։ Սիրահարվել է։ Ում, այդ Արի հիմա այդ մասին չխոսենք։ Արի դու հանգստացի, երբ որ հանգիստ լինես, նոր այդ ժամանակ խոսենք, որ դու կարողանաս թափ դատել։ Իմ տղան, ես միշտ հպարտացել եմ նրա ծանրությամբ, նրա խելքով, դատողությամբ, մոտեցմամբ, միշտ հպարտացել եմ։ Բայց հիմա ինչ է ստացվում։ Ախր ես միշտ վստահ եմ եղել, որ ավոս ոչ մի սխալ քայլ թույլ չի տա։ Իսկ այսօր նա բերել իմ տուն է մցրել մի աղջկա, ով իր մահացած աղբոր նշանածն է եղել, ում մոր պատճառով իմ քույրը հիվանդանոցում է, գժանոցում է։ Վարդ, եթե մենք ավոյի հետ կտրուկ լինենք, կկորցնենք մեր տղան։ Ես այդպիսի տղա չունեմ։ Եթե նա այդ աղջկան անդրելու, ուրեմն թող մորանա ինձ, թող մորանա, որ ընտանիք ունի, թող մորանա, որ մայր ունի, հա, ես չեմ ընդունելու այդ աղջկան արը, ու ավոյին չեմ ներելու։ Դու սխալ ես անում, շատ սխալ ես անում։ Դու համաձայն ես։ Չէ, ես էլ համաձայն չեմ, բայց ախր ես այդ աղջկան չեմ ճանաչում, ինքը մեղավոր չի, մոր արարքների համար ինքը պատասխանատու չի։ Մի րոպե, ոնց որ ուրիշ բաներ ես խոսում, ու քիչ ամնում ասես, որ մենք պետք է ընդունենք դրան։ Ուզում եմ ասել, որ պետք չի կտրուկ լինել։ Այդ քայլով մենք ավոյին ավելի կմոտեցնենք այդ աղջկան ու կկտրենք մեզանից։ Հակառակը պիտի այնպես անենք, որ ավոն չհեռանա մեզանից, կամաց այդ աղջկանից հեռանա։ Այդպես ավելի ճիշտ կլինի։ Նա որտեղից դա եկավ կպավ ավոյին, որտեղից եկավ։ Սպասի մի րոպե։ Էրիկա։ Չեմ ուզում ես վիճակով տուն գնաս։ Դու ինձ սիրում ես։ Սիրում եմ։ Ուրեմն հեռու մնա ինձնից։ Խնդրում եմ, ուղղակի անհետացի կյանքից ես։ Եթե սրտանց ես ասում, եթե ես ամեն ինչը բառեր չեն, դու ինձ երբեք չես տեսնի։ Երբեք։
Ուշում եմ։ Alina! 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 Ցավում ես դու։ Բանա եղել։ Հա, լինում է, էլի։ Ռուբո։ Բայց քորդ ինչի չեկավ։ Քուրս մնաց տունը, որ իմանալով է իրան ծաղիկներ ուղարկել։ Տղան ստա նստած է։ Այդ ռոմանտիկը դու ես։ Հա, ինչի, դուրս չի գալի։ Բա ինչ ես դու ստեղ։ Ավոն ընկերուհուն տուն ա բերել, տենց ասելա երեխեքից տունը մարդ չլինի, տենց 18 պլյուս ա էլի։ Ավոն ոչ մեկ էլ տուն չի բերում, հասկանալի է։ Մի րոպե, ո՞նց։ Տենց։ Ուզում ես ասես, որ Ավոն։ Ես, Ավոյի ոչ մի բան չեմ ուզում ասել։ Ուրիշ։ Բայց սպասի հլը։ Մաշոկ, կամում ես էլ։ Մա։ Հոպ հլը։ Ես էլ եմ ստեղ։ Էսով առուբ, դու ստեղ մարդ տենում ես։